Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, արգելի կողմից ընկերներ, օրենքի նախագիծը, որ ներկայացվել է քննարկման եւ հաստատվել է կառավարության կողմից, միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, վերաբերվում է մի շարք հարցերի, որոնք աշխատանքների կատարման ընթացքում փորձի ընթացքում ի հայտ են եկել եւ առաջացել է որոշակի անհրաժեշտություն կատարել մի շարք շտկումներ օրենքի մեջ եւ կատարել փոփոխություններ ու լրացումներ եւ մասնավորապես մի երեք տեսակի փոփոխությունների մասին է խոսքը գնում։ Առաջինը վերաբերում է ներկայացուցիչի լիազորություններին։ Ներկայացուցիչի լիազորությունները մասնավորապես եվրոպական դատարանում միջանկյալ միջոց կիրառելու մասին պահանջ ներկայացնելու մասին եւ արդարադատության միջազգային դատարանում նմանատիպ պահանջներ ներկայացնել իրավասության վերաբերյալ։ Նշեմ, որ ներկա կարգավորումներով միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչը ներկայացնում է եվրոպական դատարան ներկայացնում է միջանկյալ միջոց կիրառելու պահանջ հիմնելով նաև եվրոպական դատանի կանոնների վրա, որովհետև նաև այդ կանոններն էլ համաձայն օրենքի հանդիսանում են նաև հիմք եվրոպական դատանում նաև ներկայացուցչության համար լիազորության շրջանակները մեկնաբանելիս։ Այնուամենայնիվ կարծում ենք անհրաժեշտություն կա որոշակի հստակ օրենքում դա ամրագրել հետագա դարընթացներից խուսափելու համար, դա առաջին առաջարկությունը։ Երկրորդը վերաբերում է արդարադատության միջազգային դատարանի նմանատիպ լիազորությանը, այստեղ արդեն կոչվում է միջոցը մի փոքր այլ, բայց նույն ովանդակ նույն էության մասին է խոսքը, ժամանակավոր միջոց կամ ժամանակային միջոց, կարծես թե միավորած ազգերի կազմակերպության կանադրության և դատարանի կանադրության պաշտոնական հայրենթարգմանության մեջ կիրառված է ժամանակային միջոց տերմինը, այդ մասին նաև ազգային ժողովի փորձագիտական եզրակացության մեջ է ներառված, եւ այստեղ մենք օրենքում ունենք կարգավորում, որը նմանատիպ պահանջը ներկայացում է կառավարության որոշմամբ, եւ մենք առաջարկում ենք կանոնակարգում հետեւյալ տրամաբանությամբ հանել, ինչպես եւ եվրոպական դատարանում ենք անում, հիմնական հայցը միջպետական ներկայացնենք կառավարության որոշման հիման վրա, ինչպես դա արվում է, իսկ միջանկյալ միջոց կամ ժամանակավոր միջոց կիրառելու պահանջը, պահանջի ներկայացնելու լիազորություն տանք ներկայացուցչին, տրամաբանությունը կարծում եմ հասկանալի եւ պարզ է, որովհետեւ փորձից էլ կարելի է ենթադրել, որ նմանատիպ պահանջները բխում են շատ հրատապ իրավիճակներից, եւ այդ հրատապությունը հատկապես միջազգային հարաբերություններում ու միջազգային դատաների շփման ժամանակ շատ կարեւոր է, որ ժամանակը պահը բաց չթողնենք, եւ այդ տրամաբանությամբ է առաջարկվում փոփոխությունը, այլապես կառավարության որոշման ընդունումը կարող է որոշակի ժամանակատար պրոցես լինել, եւ հատկապես որ եթե կառավարության որոշման հիման վրա արդեն հիմնական հայցն է ներկայացվել, արդեն այս հարցը կարծես թե որոշակի օրենք դուրս է գալիս։ Եվ հաջորդ փոփոխությունների, այսպես ասած, մասը կամ հատվածը վերաբերում է արբիտրաժային վարույթի շրջանակներում կամ օտարերկրյա դատարաններում քննվող դատական վեճերը, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ներգրաված կամ որպես հայցվոր կամ որպես պատասխանող, եւ այդ ժամանակ հնարավոր է լինեն դեպքեր, որ Հայաստանի Հանրապետությունը վեճը բանակցի լուծել հաշտության համաձայնության ճանապարհով, ինչպես եւ դատական ընթացակարգերը դա նախատեսում են։ Այստեղ մենք այդ կանոնակարգումները նախատեսում ենք, որ բանակցության արդյունքում նմանատիպ հաշտության համաձայնության հաստատող համաձայնագիրը ներկայացվի կառավարության հաստատմանը, այսինքն կառավարության լիազորող նորմերը նախատեսում օրենքում, գաղափարը կայանում նրանում, որ շատ իրավիճակներում բավականին բարդ վեճեր կարող են լինել, եւ այստեղ կառավարության կողմից այդ լիազորության իրականացումը արդարացված է, քանի որ նմանատիպ հաշտության համաձայնագրերը կարող են վերաբերել կառավարության գործունեության բազմաթիվ ոլորտների միաժամանակ։ Սա էլ է կարևորագույն հարց, նաև մեր փորձի արդյունքում է եկել այս դրույթի նախատեսման անհրաժեշտությանը, շատ մանրամասներ չեմ կարող բացել, բայց փորձը բերում է նրան, որ սրա անհրաժեշտությունը առաջացել և կառավարությունը բավականին երկար քննարկել ենք այս հարցը։
Եվ վերջին հատվածը փոփոխության վերաբերվում է 10-10-րդ հոդվածին, օրենքի, որտեղ առաջարկվում է նոր կետ ավելացնել, 3-1 կետը, եւ այս հարցը վերաբերում է կրկին մի խնդրի, որը բավականին տարբեր եղանակներով մենք այս միջև էս պահը լուծում էինք, ի նկատի ունենք Եվրոպական դատանի վճռների կատարման վարչություն իրավաբան գործողելու կամ, այսպես ասած, սեքոնդմենթի գաղափարը, որ կա, եւ Եվրոպական դատարան նաեւ իրավաբան գործողելու, նաեւ ավելացված արբիտրաժային կենտրոններ մասնագետ կամ իրավաբան գործողելու հարցին, եւ քանի որ նաեւ ներսում էր որոշակի տարաձայնություններ կային կառավարության, թե արդյոք նմանատիպ գործողումների համար իրավական հիմքը արդյոք կառավարության որոշումը պետք է լինի, թե ոչ, եւ նաեւ հարցնել հստակ կանոնակարգում չի եղել, չի ունեցել օրենքում, միջև էս պահը իրականացվել է կառավարության որոշմամբ։ Ամեն դեպքում քննարկումների արդյունքում գործընկերների հետ առաջաց եկել ենք այն զրահանգմանը, որ լավագույն տարբերակը վարչապետի նմանատիպ լիազորություն վերապահելն է, հատկապես որ հաշվի առնենք, որ Եվրոպական դատարանում, միջազգային դատարանում և արբիտրաժային վարույթներում ներկայացություն իրականացնող գրասենյակը վարչապետի աշխատակազմում է, և վարչապետի որոշմամբ նմանատիպ մարմիններ գործողելու, և դրա հիման վրա, այդ որոշման հիման վրա նաև պայմանագիր կնքելու կոնկրետ անձանց հետ, եթե իրակի անձը չի հանդիսանում հանրային ծառայող։ Նմանատիպ կանոնակարգում նրա նախատեսված օրենքում, կարելի ասել համառոտ այսքանը, այս հիմնական կետերով ես փորձեցի հնարավորինս համակարգված ներկայացնել օրենքում առաջարկվող փոփոխությունները, և գիտեմ, որ նաև ծանոթացել եմ փորձագիտական վերլուծական վարչության եզրակացության նախագծի վերաբերյալ, և կարծում եմ այս առաջարկող փոփոխությունները կարող ենք նախագծի մեջ կիրարկել միգուցե առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում։ Երևի այսքանը, շնորհակալ։